Շարունակում ենք ծրագիրը սիրելի հեռուստադիտող Առավոտ լուսոն է առաջին ալիքի եթերում եւ մենք այս պահին պետք է ներկայացնենք մեր հաջորդ հյուրին, տաղավարում է լուսանկարիչ Սարգիս Վիրաբյանը, այով խոսելու ենք ցուցադրության մասին, ներողություն վայթե ընդհատեցիք ես։ Ոչ, այ մասնագետը այսպես պետք է լինի, այս մեծ սիրով լցված իր մասնագիտության նկատմամբ այնքան, որ անգամ հագուստի վրա գրվի իր մասնագիտությունը, բարի առավոտ Սարգիս, բարի գալուս տաղավար։ Տեղեկացնենք, որ Սարգիս Վիրաբյանի ֆոտոխմբակը այսօր ներկայացնելու է մեծ ցուցահանդես Հայարտ ցուցասրահում, մշակութային կենտրոնում եւ այդ առիթով մենք այսօր հյուրընկալել ենք քեզ։ Խնդրում ավելի մանրամասն երևի պատմենք, ովքեր են ում աշխատանքներն են, ինչ ժանր է։ Նախ ասեմ, որ այսօր է ցուցահանդեսը բացում է ժամը 7-ին է, միանգամից բոլորին հրավիրում եմ, նաև ձեզ։ Ներկայացված են 75 աշխատանք, 15 մասնակից են։ Ամեն հեղինակ ներկայացրել է 5 աշխատանք։ Կարելի ասել լուսանկարչական բոլոր հիմնական ժանրերը կան այս ցուցահանդեսին, կա թե դիմանկար, թե բնանկար, թե նատյուրմորտ, բոլոր հիմնական դասական ժանրերով ներկայացել են։ Ուսանողները որևէ կապ ներողություն չունեն, չեն ունեցել լուսանկարչության, սովորական սիրողական մակարդակի վրա։ Շատ-շատերը ունեն լրիվ ուրիշ մասնագիտություն, լրիվ ուրիշ բնագավառում են աշխատում, կան որ ավելի այսպես ասենք հարսանեկան նկարողներն եկել են ավելի գեղարվեստական լուսանկարչություն ուսումնասիրել, հա, ավելի լույսի, կոմպոզիցիայի, ավելի պրոֆեսիոնալ գիտելիքներ ստանալ, ու դա ոնց որ 3 ամսվա աշխատանքի արդյունքն է։ Սա հաշվետու։ Մենք մեր արժեվ առաջերտին ինչ ենք արել, հա, ու նաև հանդրության իհարկե, որովհետև ցուցահանդեսը դեր իր դիրքերը ամբողջ աշխարհում չի զիջի, այսքան թվային տեխնոլոգիաներ։ Հիմա դուք փորձում եք ասել, որ ձեր ուսանողները նկարահանում են ժապավենով։ Չէ, ես խոսում եմ ֆոտոցուցահանդես տպագի տարբերակով, պատին կախած, ժապավենը ցավոք սրտի հիմա եթերով արդեն մահացել է, ցավոք սրտի։ Այսինքն ինչ որ որոշակի թեմա չի հանձնարարվել ուսանողներին, որ պետք է իրենց նկարները լինեն հենց այդ թեմայում։ Ամեն հեղինակ կարելի ասել իր ձեռագիրը, նոր կայացած, ձեռագիր էլ մի քիչ անվանել, հա, նոր սկսնակ են, բայց իր ճաշակն է, հա, ներկայացնում, կա որ բնանկարի սիրահար է, բնանկարով է ներկանում, կա որ հա, նատյուրմորտ կասինում է տաղավարում ուղղակի մարդ նկարել, հա։ Իսկ դուք իբրև ուսուցիչ այսպես կարող եք ձեզ նկարագրել, ինչ եք ուղղորդում ձեր ուսանողներին։ Որն է կարևորը։ Ոճի ընտրություն, ճիշտ լուսանկարելու ընտրություն, այսինքն ճաշակ ինչ-որ կերպ թելադրվում է, թե միայն մասնագիտական զուտեխնիկական հնարքներ, որոնց մեր բնագավառում ճաշակ թելադրելը սխալ է, մեր բնագավառում, հա, ստեղծագործ, բայց ուզես թե չուզես ճաշակ թելադրվում է, ես կարծում եմ լուսանկարչություն Հայաստանում զարգանում է, բայց կարծում եմ ճիշտ ուղղության վրա զարգանալը, հա, ճիշտ զարգանալու առումով ճաշակ թելադրվում է, ես չնայած դրան դեմ եմ, քանի որ հեղինակը պետք է իր գաղափարները, հա, պետք է թողնես, որ անհատ զարգանա եւ ինքը ազատ լինի, հա, ստեղծագործելու առումով։ Խոսեցիք, որ լուսանկարչությունը գնալով զարգանում է մեր երկրում։ Չգիտեմ, թե ինչու ինձ մոտ այդպիսի տպավորություն եմ ստեղծվել, որ ամեն երկրորդը այսօր դառնում է, եթե ոչ երկիչ կամ երկրի, ապա դառնում է, այո, լուսանկարիչ։ Ինչպես սովորական մարդիկ, ովքեր օրինակ ցանկություն ունեն ունենալու գեղեցիկ ֆոտոշարք, ճիշտ կողմնորոշվեն, թե որ լուսանկարչի աշխատանքներն են իրոք արժանի։ Ցավոք սրտի սա շատ բար տխուր հարց է, քանի որ դու զարգանում է, որովհետև այն տեխնիկան, այո, ցանկացած մարդ հեռախոսով կարող է իմանալ նկարել, հա, բայց հետաքրքիր է պրոֆեսիոնալ լուսանկարը ամբողջ աշխարհում իր դիրքերը չի զիջում, թվային տեխնիկան այսքան զարգանալով։ Շատ են հիմա լուսանկարիչները, նույնիսկ Հայաստանում, ինչ-որ չափով կարելի ասել բավական մոդայիկ ինչ-որ երևույթ է, հա, որտեղ թվային տեխնիկան վերածնում տվեց լուսանկարչությանը ամբողջ աշխարհում, հա, եթե նայն կապահին երկրներում այնտեղ ընդհանրապես բում է լուսանկարչական։ Ես կարծում եմ պետք է մարդ փորձի պրոֆեսիոնալ կրթություն ստանա, որտեղ իրական շատ բարձր լուսանկարչություն է։ Ինչ վերաբերում է ուղղակի մարդկանց, որ ցանկանում են նկարվել, պետք է թողենք իրենց ճաշակի վրա, ուրիշ տարբերակ չկա։ Հասկանան թե ինչ են ուզում լուսանկարիչները։ Այո, ցավոք սրտի այդ խնդիրը թող մեր
Այսինքն պրոֆեսիոնալ մասնագիտություն է հարկավոր լավ լուսանկարիչ լինելու համար։ Նաև ինչ-որ չափով լուսանկար հասկանալու համար, ինչ-որ չափով, այո, որտեղ լուսանկարչությունը բարդ է ու լավը ցավոք սրտի մեր մոտ այնքան լավը չի գնահատում, ու իմ աշխատանքները ամբողջ աշխարհում գնահատում են, ավելի քիչ Հայաստանում, չգիտեմ դրա բացատրությունը։ Ես ինչու այս հարցը տվեցի, որովհետև թեմատիկ ուզում էի կապել նաև այսօրվա ցուցահանդեսին, որտեղ մասնակիցները իրենց մասնագիտությամբ լուսանկարիչներ չեն։ Այսինքն դուք դասավանդում եք լուսանկարչությունը այն մակարդակի վրա, որ կարելի է այդ մարդկանց նաև համարել մասամբ պրոֆեսիոնալ լուսանկարիչներ։ Դա իհարկե 3 ամիս ընդհանրապես լուսանկարչական ստարտ է, այո, սկիզբ է, քանի որ հավատացեք լուսանկարչությունը 10 տարի մարդ լուսանկարչությամբ զբաղվում է եւ դա բավական չէ նույնիսկ իրեն համարել պրոֆեսիոնալ։ Եթե միջազգային ստանդարտներով համարենք այն մարդ, ով գումար է աշխատում լուսանկարչությամբ, դա պրոֆեսիոնալ է, դա ուրիշ բան, հա, իսկ մասնագիտացված է։ Այո, սովետական ժամանակաշրջանում մարդը պետք է, ես մի 10 ցուցահանդես կայացած լիներ, մի երկու հատ գիրք գրածել էր ֆոտոյի մասին, որ իրան համարեն մասնագետ, հա, այսինքն ավելի բան էր։ Հիմա ստանդարտներով եթե դու գումար ես աշխատում ֆոտոյով, կապ չունի ոնց ես նկարում։ Դե դա ուղղակի բացատրում է նրանով, որ այդ պրոֆեսիոնալ տերմինը գուցե բացատրվում է այդպես։ Պրոֆեսիոնալ է այն մարդը, ով այդ աշխատանքով գումար է վաստակում։ Ինչու է, այս բան հետաքրքիր է նաև իմանալ, նշեցիք, որ ձեր աշխատանքները ճանաչվում են նաև արտերկրում շատ։ Գիտեմ, որ դուք շատ հաճախ նկարում եք nude ոճում, ինչպեսի տարածում ունի այդ ոճը Հայաստանում, ովքեր չգիտեն ինչի մասին է խոսքը, դա մերկ կերպարներ նկարելն է։ Ինչպես է ընդունվում այս ժանրը Հայաստանում եւ ինչպես են ընդունում ձեր աշխատանքները արտերկրում եւ մասնավորապես որի երկրներում։ Ավելի շատ իհարկե ես շփվում եմ ԱՊ-ի տարածքի երկրները, դա իհարկե լեզվի իմացության, ընդեղի խմբագրերի հետ, ընդեղի լուսանկարիչների, ընդեղի ցուցահանդեսի կազմակերպիչների հետ, քանի որ ինտերնետը հնարավորություն է տալի նաև աշխատանքները ներկայանալ, գնահատականը, եթե այստեղ հետ համեմատենք, իհարկե ընդեղների տարբեր է, այնտեղ նույնիսկ մրցույթներ ես մասնակցում, կայացած լուսանկարի, ուզում ես դու մրցունակ ես։ Այսինքն ամենակարևոր բանը մրցունակ ես, այնտեղ շատ է, շատ դժվար է, որ նույնիսկ խնդրած հնարավորություն է, տեխնիկապես նույնիսկ մոդելի առումով, հա, բավական կայացած են, բայց ես բավական մրցույթներում մասնակցելով, ինչ-որ բան նույնիսկ հաղթելով ճանաչումը ձեռք բերեցիք։ Իսկ այստեղ այդ ոճում երևի թե լուսանկարիչները թվով ավելի քիչ են։ Կամ միգուցե լուսանկարիչների մեջ չէ խնդիրը, այլ մարդկանց, ովքեր մշակութային ընկալման խնդիրն է, ընդհանուր մտածելակերպի խնդիրն է։ Ես չեմ կարծում նույնիսկ որ այդ ոճը երբևէ Հայաստանում նորմալ կընկալվի կամ հա Ես հիշեցնեմ, որ մենք այսօր ներկայացնում ենք Սարգիս Վիրաբյանի ֆոտոխմբակի ցուցահանդեսը, որը տեղի կունենա Հայ արտ մշակութային կենտրոնում, եւ այս պահին կարող եմ ասել, որ ցուցադրվում են ուսանողներից մի քանիսի աշխատանքները։ Սարգիս, սա ում աշխատանքն է։ Էդուարդ Միրաքյանի աշխատանքն է։ Ողջունում եք Էդուարդ Միրաքյանին։ Ահա, եւ Սանունեի աշխատանքն է, որը հանդիսացել է նաեւ մեր աֆիշի, այո, հեղինակն է ստացվել։ Մի խոսքով բավականին հետաքրքիր բազմաժանր են նկարները, մեկը մյուսի հետ ոչ մի կերպ չի կարելի կապել, կա դիմանկար, այո, կա տաղավարում դասընթացների ժամանակ կատարված նկար են դասապրոցեսի ժամանակ, ու նույնիսկ մենք պրոֆեսիոնալ մոդել չենք գրավել, խմբի անդամները իրանք են նկարել։ Մի խոսքով սիրելի հեռուստադիտող, բոլոր այն մարդիկ, ովքեր սիրում են այս արվեստը, այս աշխատանքը եւ այն ամենը, ինչ կապված է լուսանկարչության հետ, լուսանկարչական սարքերի հետ, բոլորին հրավիրում ենք Հայ արտ մշակութային կենտրոն, որտեղ տեղի կունենա Սարգիս Վիրաբյանի ֆոտոխմբակի հաշվետու ցուցահանդեսը եւ բացումը կլինի ժամը 19-ին եւ մուտքը ազատ է։ Այո, բնականաբար։ Շնորհակալություն Սարգիս այցելության համար։